Հարկ ձեզ սիրելի հայրենակիցներ, հույսում եմ լավ եք, այսօր երևի վերնագրից կռահում եք, ես եթեր եմ մտել ոչ թե կորոնավիրուսի մասին խոսելու, այլ այս օրերին շատ քննարկվող Թավիշի և իշխանության Թավշյա գործելակերպի վերաբերյալ շատ կարևոր հարց է իրականում սա և գաղափարական հարց է և ես ուզում եմ, որ մենք այս թեման քննարկենք։ Շատերը իշխանությանը և ինձ անձամբ մեղադրում են Թավշյա գործելակերպ ունենալու մեջ և խոսքը վերաբերվում է նրան, որ պետական կառավարման համակարգում հին կադրերը, որոնք կոռումպացված իշխանության տարիներին երկար ժամանակ գործունեություն են ծավալել, հեղափոխությունից հետո նրանք շարունակել են գործել և շատերը մինչև հիմա շարունակում են գործել և դրա հետևանքները մենք տեսնում ենք, որ ամեն ինչ հենց այդպես է, ոչ մի կասկած չկա, բայց ես ուզում եմ, որ մենք հասկանանք, թե ինչու է այդպես, որովհետև պատահական է, որ այդպես ինչ-որ կոնսպիրատիվ պատճառներով, որ այդպես թե այնուամենայնիվ ամեն ինչ հենց այդպես էլ պետք է լիներ։ Թույլ տվեք ասել, որ ամեն ինչ հենց այդպես էլ պետք է լիներ, որովհետև դա մեր գաղափարախոսությունն էր, ի վերջո, ովքեր մեզ մեղադրում են Թավշյա լինելու մեջ, մոռանում ենք, որ մենք Հայաստանում իրականացրել ենք ոչ բռնի Թավշյա ժողովրդական հեղափոխություն և իրար հետ ենք իրականացրել և այդ հեղափոխությունը անվանել ենք սիրո և համերաշխության հեղափոխություն և այդ հեղափոխության համատեքստում ասել ենք, որ վենդետաներ չեն լինելու և այս ժամանակաշրջանը շատ լուրջ փորձություն է եղել մեզ համար, պարզելու համար, թե ինչքանով ենք մենք ընդամենը բառեր ասում և ինչքանով ենք հավատում մեր ասած բառերին։ Ըստ էության, այո, Թավիշը և վենդետայի բացակայությունը մեր գաղափարախոսությունն է եղել և մեր գաղափարախոսությունը շարունակում է մնալ և այդպիսի գաղափարախոսությամբ երկիրը կառավարելու մանդատ մենք ստացել ենք ժողովրդից և այդ պարագայում բնական հարց է առաջանում, եթե հեղափոխությունից հետո այդ կադրային ջարդը պիտի չլիներ, հիշեցնեմ, որ նաև դա է եղել մեր խոստումը, որ կադրային ջարդ մենք չենք անելու, այդ դեպքում ինչ իմաստ ունի հեղափոխությունը կամ ինչ արդյունքներ պիտի բերեր հեղափոխությունը։ Ես մի քանի օր առաջ Ազգային ժողովի ամբիոնից առիթ ունեցա մի թեթև այս թեմային անդրադառնալ, բայց մեր ընկալումը հետևյալն է, որ հեղափոխությունը, ինչպես այն ժամանակ էմոցիոնալ առումով ստեղծեց հնարավորություն մարդկանց փոխվելու համար, այնպես էլ իր հետագա գործունեության, իր հետագա ներկայությամբ պետք է ստեղծվի հնարավորություն մարդկանց փոխվելու համար և այդ հնարավորությունը բաց պիտի լինի բոլորի համար։ Իմ ընկալումը եղել է այն, որ հեղափոխությունը այո շանս է յուրաքանչյուր քաղաքացու համար, բոլորիս համար, որ մենք փոխվենք դեպի լավը, բոլորս առանց բացառության և էլի այդ թվում բազմաթիվ կամ բոլոր կամ գրեթե բոլոր պետական պաշտոնյաների համար, ովքեր իրենցով կոռուպցիայի սիմվոլ չեն եղել և հեղափոխությունից հետո այո այդ շանսը ստեղծվել է բոլորի համար և ես ասել եմ, որ բոլորը պետք է ունենան շանս նոր Հայաստանում ապրելու, նոր Հայաստանի նոր քաղաքացի դառնալու համար և բնականաբար այս համատեքստում հարց պիտի հնչեր, թե այդ ինչ միամտություն է, այդ ինչպես պիտի պետական կառավարման կոռումպացված համակարգում երկար տարիներ գործած մարդիկ փոխվեն, ինչքանով է դա իրատեսական, ինչքանով է դա այնպիսի նպատակ, որը կարող է իրագործելի լինի։
Շատերը դա բնականաբար կհամարեն հորետեսական վերաբերմունք կցուցաբերեն, շատերը կհամարեն անիրատեսական նպատակ եւ համարում են եւ այդ ընդ որում կունենան բազմաթիվ փաստեր այդ անիրատեսականությունը հիմնավորելու համար։ Բայց իմ հարցը էլի նույնն է, այդ ինչպես պատահեց, եթե դա հնարավոր չէ ընդհանրապես հնարավոր չէ, այդ ինչպես պատահեց, որ երկար տարիներ ընտրակաշարք վերցնող եւ լռող քաղաքացին մեկ էլ փոխվեց։ Դա տեղի է ունեցել բոլորիս աչքի առաջ եւ հետեւաբար այդ շանսը պետք է պահպանվեր նաեւ մյուսների համար։ Եվ բնականաբար այս ընթացքում եղել են մարդիկ, եւ ես տեսնում եմ, որ կան մարդիկ, որոնք այդ շանսից օգտվել են եւ կան մարդիկ, ովքեր այդ շանսը չարաշահել են։ Եվ բնականաբար այն մարդիկ, ովքեր այդ շանսից օգտվել են, պետք է վայելեն իրենց որոշումը, իսկ այն մարդիկ, ովքեր չարաշահել են, իհարկե պետք է դուրս նետվեն պետական կառավարման համակարգից։ Եվ թերևս հիմա այդպիսի ժամանակներ են, որ այդ շանսը չարաշահած կամ այդ շանսից չօգտված մարդիկ, այո, պետք է դուրս նետվեն պետական կառավարման համակարգից։ Եվ գիտեք, բայց ընդհանուր առմամբ կարծում եմ սա պատեհ առիթ է ասելու, որ իրականում այն ինչ տեղի ունեցավ 2018 թվականի այս օրերին, այսօր ամսի քանիսն է, 19 ամենապիկին էինք 2018 թվականի այս օրերին, ինչ որ առումով էմոցիոնալ դրսևորում էր։ Իրական հեղափոխությունը հիմա է։ Իրական հեղափոխությունը այդ թեկուզ այս ճգնաժամային օրերին է տեղի ունենում, որովհետև հիմա է պատասխանը այն հարցի, թե մենք ինչքանով ենք պատրաստ փոխվել, ինչքանով ենք փոխվել որպես հասարակություն, մեզնից յուրաքանչյուրը ինչքանով է փոխվել որպես անհատ, որպես քաղաքացի, ինչքանով է փոխվել իրականության նրա ընկալումը։ Եվ ես ձեզ գիտեք մի բան ասեմ, ես արդեն 2 տարին է լրանում, որ ես Հայաստանի Հանրապետության վարչապետ եմ, եւ ես ասեմ, գիտեք, սովորաբար ընդունված է մարդկանց բաժանել հեղափոխականների եւ հակահեղափոխականների։ Այդ բաժանումը իհարկե շատ պայմանական է, բայց ես կարող եմ ասել, որ իմ ամենամեծ զարմանքը հետեւյալն է, ես զարմացած եմ, թե մաֆիոզ մտածողություն ինչքան խորն է նստած մեր մեջ։ Անկախ նրանից բազմաթիվ հեղափոխականներին, որ հակահեղափոխականների մեջ նստած է այդ պարզը, բայց հակահեղափոխականների մեջ նստած է այդ պարզը, բայց նաև իրենց հեղափոխական համարող բազմաթիվ մարդկանց մեջ մաֆիոզ մտածելակերպը արմատացած է։ Ցավոք սրտի, սա բազմաթիվ ամենատարբեր մարդկանց, քաղաքացիների հետ, սա շփման արդյունքում իմ ունեցած ամենատխուր եզրակացությունն է, որ մաֆիոզ մտածողությունը մեր իրականության մեջ շատ խոր արմատ ունի։ Գիտեք, որ նա մաֆիոզ մտածողություն ինչ նկատի ունեմ։ Նկատի ունեմ կիսելու Հայաստանը պայմանականորեն ասեմ, Հայաստանը կիսելու այդ մղումը։ Հայաստանը ինչ-որ մի կտոր, ազդեցության ինչ-որ ոլորտ, եկամտի ինչ-որ մի հատված, այսինքն անընդհատ այդ մրցավազքը, անընդհատ այդ առաջարկը բանում օդում կախված է, իսկ երբ ենք ի վերջո բաժանելու։ Եվ 2 տարվա իմ վարչապետության ամենամեծ արդյունքը, ձեռքբերումը ես համարում եմ այն, որ ոչ մի վայրկյան չեմ տրվել կիսելու այդ տրամաբանությանը, ոչ մի վայրկյան չեմ մտել կիսելու այդ տրամաբանության մեջ։ Եվ քանի որ չկա կիսման process, հասկանում եք, հասունանում է դժգոհություն, որովհետև այդ ընկալումը կա, չէ՞, իսկ բա երբ ենք բաժանելու, ի վերջո արդյունքները երբ ենք բաժանելու։ Եվ քանի որ բաժանման process չկա, ոչ մեկ փայ չի ստանում եւ հետեւաբար դժգոհությունը ալիքաձև եւ ամենուր տարածվում է։
Եվ ես սա համարում եմ մեր ընթացիկ իրավիճակի ամենակարևոր խնդիրը, մենք պետք է դուրս գանք բաժանելու երկիրը, ազդեցության գոտիները, չգիտեմ, բաները, բիզնեսները, եկամուտները, բլիթները բաժանելու այս խորը մտածելակերպից, որովհետև ոմանք մտածում են այսպես, հեղափոխություններ ուրախացանք, անցավ գնաց, իսկ եկել արդեն բաժանելու ժամանակը։ Կա նաև ուրիշ հատված, քաղաքական դաշտում, եւ այդ քաղաքական դաշտի հատվածը կարող եք նկատել, երբ որ ասում են, բա հեղափոխություն արինք, լավ, մի տարի անցավ, տարի ու կես անցավ, 2 տարի, բաժանելու process-ը երբ է լինելու։ Եվ հետևաբար խորքային իմաստով Հայաստանում տեղի է ունենում մեծ հիասթափություն, որն է այդ մեծ հիասթափությունը, որովհետև չկա, որովհետև այն փայերը, որի ակնկալիքները ունեին շատ-շատերը, այդ փայի բաժանումը տեղի չի ունենում։ Եվ սա մեր ընթացիկ քաղաքական process-ի ամենակարևոր առանձնահատկությունն է։ Գիտեք, ես հիմա իրականում, ես չգիտեմ, վաղը մյուս օրը մամուլում ես ամեն ինչը ոնց կմեկնաբանվի, հա, բան կանեն, սրան, բայց այս իմ ասածին պետք չի տալ, այսպես ասած, գրեհիկ մեկնաբանություններ, կհարցնեն, բա ով է, երբ է, ինչ է առաջարկել, որ բաժանենք, լրագրողները կհարցնեն կամ պատգամավորները հարց կտան։ Խոսքը նրա մասին չի, կամ միայն նրա մասին չի, որ ինչ-որ բան, ինչ-որ տեղ, ինչ-որ կոնկրետ բաժանելու մասին է խոսքը, կոնտեքստը, ենթատեքստը այդպիսին է։ Այսօր Հայաստանում տեղի է ունենում, այո, այդ մեծ հիասթափությունը, որովհետև ու այդ հիասթափությունը ստեղծում են այն մարդիկ, ովքեր սպասում էին, որ կպահպանեն իրենց փայը, սպասում էին, որ կմեծացնեն իրենց փայը, սպասում էին, որ ի վերջո փայ կստանան։ Եվ այս process-ներից ոչ մեկը տեղի չի ունեցել Հայաստանի Հանրապետությունում։ Եվ սա այսօր մեր երկրում տրամադրության վրա ազդող ամենամեծ գործոնն է, որտեղ բոլորը հիասթափված են, նրանք ովքեր սպասում էին, որ փայ պիտի ստանան, նրանք ովքեր սպասում են, որ չպիտի կորցնեն իրենց փայը, նրանք ովքեր որ սպասում են, որ պիտի մեծացնեն իրենց փայը, բոլորը հիասթափված են, որովհետև փայերի բաժանում չկա, իսկ նրանք այլ կերպ։ Իսկ քանի որ մաֆիոզ մտածողությունը ու սա զարմանալի չի, 25-30 տարի երկիրը դրված է եղել մաֆիոզ տրամաբանության մեջ։ Եվ սա ամենակարևոր բանն է։ Օրինակ բազմաթիվ մարդիկ, գործարարներ, երբ որ ինձ հարցնում են, ասում են, բա մենք ինչով կարող ենք օգտակար լինել։ Ասենք ես պատասխանում եմ, ասում եմ, շատ աշխատեք, հաջողություն ունեցեք, հարկերը վճարեք, դրանով շատ մեծ օգուտ բերած կդենք, ես այդ մարդկանց աչքերում հիասթափություն եմ տեսնում, հիասթափություն ուղղակի։ Իրանք ուզում են հասկանան, ես ձեռ եմ առնում իրանց, թե ձեռ չեմ առնում, երբ որ հասկանում են, որ ձեռ չեմ առնում, դա ավելի մեծ հիասթափություն է, որովհետև իրանք չգիտեն, այս պայմաններում բա ոնց է, երբ որ պարզ չի, թե ով ինչքան պետք է տա եւ ով ինչքան պիտի առնի, երբ որ պարզ է, որ արտոնություն գնելու հնարավորություն չկա։ Դա ամենամեծ հիասթափությունն է, որովհետև 30 տարի մեր երկրում եղել է կոնտեքստը մեկը, որակի նշան, թե ինչ արտոնություն ունես դու, դա է եղել կյանքի իմաստը, սոցիալական աստիճանը, կյանքից բավարարվածության մակարդակը, կյանքից բանը, դու ով ես այս երկրում հարցը կարող էր ունենալ կոնկրետ պատասխան, թե դու ինչ արտոնություն ունես, դու կարաս մարդ խփես, թե չես կարա, դու կարաս մարդ ծեծես, թե չես կարա, դու կարաս կաշառք վերցնես, թե չես կարա, դու կարաս ունեցված խլես, թե չես կարա, եթե դու այս ամեն ինչի հնարավորությունը չունես, դու զրո մարդ ես, այդ է եղել ընկալումը, իսկ հիմա դրա հնարավորությունը ոչ մեկ չունի,
Եվ հետևաբար բոլորի մոտ հիասթափություն է, որովհետև կար խումբ, որ մտածում էր, որ ինքը կշարունակի այդ արտոնությունը պահել, որովհետև ոնց կլինի, որ իշխանությունը այդ ծառայությունը, իր ծառայությունը իշխանությանը պետք չլինի։ Կար խումբ, որ մտածում էր այն հին խմբին դուս կքշի ինքը այդ արտոնությունը կվերցնի, եւ հիմա ոչ նրա հույսն է արդարանում, ոչ էլ նրա հույսն է արդարանում։ Եվ այս առումով Եվ էսա տեղի ունենում մեր երկրում, սա մեծ հիասթափության պրոցես է տեղի ունենում մեր երկրում։ Եվ ես ուզում եմ նաև ներկայացնել, տեսեք, այսօր օրինակ շատ են ասում են ոնց կլինի, դա ոնց կլինի, վարչապետի հասցենի ինչ ասես գրում են, ինչ հայհոյանք, ամենավերջին բառերը մամուլում եւ այլնում, ինչի է դա տեղի ունենում, ժողովուրդ ջան, ինչի է դա տեղի ունենում։ Որտեղ ինչու օրինակ 18 թվից առաջ այդպիսի բան տեղի չի ունեցել, որտեղ գոյություն է ունեցել կառավարման ուրիշ համակարգ, ոնց է գործել կառավարման այդ համակարգը, որտեղ հայհոյողը ինչու չի հայհոյել պոտենցիալ, որտեղ իմացել է, որ կարող է իրան խփել, բառից բուն իմաստով կրակեն, սպանեն, որտեղ այս երկիրը հոկտեմբերի 27-ը տեսել, այս երկիրը քաղաքական սպանություններ է տեսել, այս երկիրը սպանություններ է տեսել, երբ որ բոլորը իմացել են, թե ով է արել եւ ինչի համար եւ ոչ մի բան չի բացվել։ Իմացել են, որ հնարավոր է, որ ասենք պատժեսներում ծեծեն։ Բայց այսօր չկա դա։ Հա ու այս կառավարման համակարգն էլ ու վարչապետը ենթադրենք անձամբ չի գնացել ծեծել։ Ունեցել է բանդաներ, օլիգարխներ են եղել, օլիգարխները իրանց բանում, այդ շրջապատում, այսպես ասած, հանցավոր խմբեր են ունեցել, քուչայական հեղինակություններ են եղել, թաղային հեղինակություններ են եղել, իշխանությունը այդ բոլորին օգտագործել է, որպեսզի լռեցնի բոլորին, եւ դրա դիմաց արտոնություն է տվել։ Երբ որ պետք է եղել խփել են ենթադրաբար դրանց միջոցով, երբ որ վախեցնել է պետք եղել, վախեցրել են ենթադրաբար դրանց միջոցով եւ բնականաբար սրա դիմաց մարդկանց արտոնություն են տվել։ Հիմա այս համակարգ չկա։ Եվ բոլորը գիտեն, որ այսօր ոչ խփող է իշխանությունը, ոչ ծեծող է։ Եվ լկտիացել են։ Բայց հիմա լկտիացել են ինչի համար, որովհետեւ ուզում են իշխանությանը բանից հանեն, հունից հանեն։ Ուզում են, որ մենք սկսենք ծեծել, ուզում են, որ մենք սկսենք խփել։ Կամ առնվազն եթե չէ, ուզում են, որ ժողովուրդը բան անի, մտածի, որ այսօր այս թուլամորթ, անինքնասեր, անկամ իշխանությունը։ Եվ սկսի հիշել հին եւ բարի ժամանակները, երբ որ այ բան էին անում, կես բառ ասելու համար կամ ով կես բառ կասեր, ծեծում էին, պատժեզներում, ծայրահեղ դեպքում նաեւ խփում էին։ Ինչպես է լրատվական դաշտը, ինչպես է կառավարվել։ Լրատվամիջոցների 99%-ը եւ լրագրողների 70%-ը իշխանությունից կոնկրետ փող է ստացել։ Դենց է կառավարվել։ Հիմա չի ստանում այդ փողը։ Եվ ամբողջ լրատվական դաշտը կատաղած է։ Որ իրենք փող են ստանում, հիմա չեն ստանում։ Հիմա եթե ստանում են ուրիշ տեղերից էլ վախվխելով են ստանում, կարող է ինչ-որտեղ ինչ-որ բան բացահայտվի եւ խայտառակը լինեն։ Եվ տեղի է ունենում այս ամեն ինչը։ Եվ այս ինչ-որ տեղի է ունենում, այ հեղափոխությունը սա է, բուն, խորքային բովանդակություն հեղափոխությունը սա է։ Այն ժամանակ 18 թվին էմոցիոնալ պահներ, հիմա նոր հարաբերություն պետք է հաստատվի։ Եվ պարտադիր չի, որ այս նոր հարաբերության մեջ իշխանությունը լինի հաղթող։ Այս նոր հարաբերության մեջ, եթե մենք ուզում ենք այդ նոր հարաբերությունը տեղի ունենա, որտեղ արտոնություններ չկան, որտեղ բռնություններ չկան, որտեղ քաղաքական սպանություններ չկան, պարտադիր չի, որ այդ նոր հարաբերության մեջ իշխանությունը հաղթող լինի։ Ընդհակառակը, եթե մենք ուզում ենք, որ այսպիսի խորքային բան ունենանք, փոփոխություն ունենանք, իշխանությունը մեծ հավանականությամբ պետք է զոհ լինի։
ոչ թե հաղթող, որովհետև եթե իշխանությունը զոհ չի, զոհ են դառնում ուրիշը, քաղաքական հակառակորդները, ընդդիմադիրները։ Մեր իշխանության օրոք, իմ վարչապետության օրոք, այդպես չի լինելու։ Դա ինչքան էլ վատ է, սա իհարկե ասում եմ, չի նշանակում, թե նրանք, ովքեր ստացան շանսը եւ չօգտագործեցին կամ սխալ օգտագործեցին, նրանք շարունակելու են վայելել այդ հնարավորությունը։ Իհարկե պետք է դրա ժամանակն էլ կգա եւ թերևս եկել է, որ իշխանության մեջ տեղի ունենան արդեն իրական զտումներ եւ դա կադրային ջարդ չի լինի։ Դա կլինի մարդը օգտագործել է իր ընտրված շանսը, թե չի օգտագործել։ Օգտագործել է, գեցե չի օգտագործել, պետքա դուրս շպրտվի, պետքա դուրս նետվի։ Չարաշահել է Թավիշը, պետքա դուրս շպրտվի, դեն նետվի։ Եվ այդ պրոցեսն էլ է թավշա լինելու։ Ես այս ամեն ինչի ասածը ինչ է, գիտեք, որովհետև անընդհատ մեղադրել են եւ ես զգացի, որ մի ինչ որ պահի բան եմ, մենք պաշտպանվում ենք, արդարանում ենք Թավիշի համար եւ ես զգացի, որ ինչ որ պահի, դա ես չեմ հիշում երբեր, բայց մենք շատ եզրին ենք մոտենում։ Այո, Թավիշա, որովհետև մենք իրար հետ ենք որոշել, ժողովուրդ ջան, որ Թավիշա, մենք իրար հետ ենք որոշել, որ Թավշա է հեղափոխությունը։ Թավիշը լավ է, թե վատ է։ Դա լավ է, որովհետև դա բերեց հեղափոխության 17, 16, դրանից առաջ լիքը մարդ կա, ինչ է, բան էին ասում են գնանք, խփենք, ջարդենք, սպանենք, կոտորենք, այդ է հեղափոխությունը, ինչ է ժողովրդից, ինչ եք ուզում, ինչ եք սպասում, կաշառք վերցնող ժողովրդից, ինչ եք սպասում։ Բայց այդ Թավիշը մեզ բերեց հաջողության։ Հիմա եթե դուք համարում եք, որ սխալ է տեղի ունեցել հաջողություն չի 2018 թվականին, էլի ձեր որոշելիքն է։ Ես մի բան եմ ուզում ասեմ, չգիտեմ, կարող եմ մի քիչ անհոյդաբար ստացվի ասածս, բայց խնդրում եմ հանկարծ չմտածեք, որ կոնկրետ ես երբևէ իշխանությունը բանդաներով, ուժային մեթոդներով եւ այլնով պետք է փորձեմ պաշտպանել։ Կապրիցի, տենց բան ոնց է հնարավոր։ Ես Հայաստանում ես վարչապետ եմ եւ մենք իշխանություն ենք այնքան ժամանակ, ինչքան ժամանակ դուք դա ուզում եք։ Որ պահին դուք դա չուզենաք, հանկարծ չմտածեք, թե մենք բաներով, փող չունենք էլ, բանդաներով բանդա չունենք էլ։ Հանկարծ չմտածեք, այսօր խոսում են մեր իշխանությունը հիմնված չի պետական ուժային ոչ մի լծակի վրա, բացարձակապես ոչ մի լծակի վրա։ Մեր իշխանությունը հենված է բացառապես Թավիշի վրա, այսինքն Թավշյա հեղափոխության վրա, ձեր վստահության վրա։ Քանի կա այդ վստահությունը, վստահությունն իմիջիայլոց չի նշանակում, որ դուք մտածում եք, որ մենք իդեալական։ Իհարկե ոչ։ Ու իմիջայլոց բանն էլ, ես վերջին այդ խայտարակ բանը, այդ ուղի եթերի, այդ նախորդ տեխնիկական կադրերի բանը, որոշ ռեակցիաներ ինձ բան են անում, ինձ զարմացնում են, այն սովետական միության ժամանակ բան կար, չէ, ընկալում կար, որ բանը, երեխեքը մտածում են դասատուները բան չեն անում, հաց չեն ուտում, կներեք արտահայտությանս զուգարան չեն գնում եւ այդպես շարունակ։ Ասենք որ ռեակցիաներ այդպիսի տպավորություն են թողում, որ ասենք իսկ ինչ, չէ շատ վատ երևույթ է տեղի ունեցել, ասենք, բայց այդ վատ երևույթը դրա հեղինակների մասին է, ոչ թե այն ամեն ինչի մասին, ինչ որ երևում է կադրում, որովհետև կադրում ինչ է երևում, կադրում երևում է սովորական աշխատանքային մի իրավիճակ, երբ որ խնդիր կա կարգաբերել սուֆլյորի արագությունը,
որովհետև պետք է սուֆլյորի արագությունը հասկանանք ոնց են կարգավորում, որպեսզի իմ գրած տեքստը կարողանամ ճիշտ կարդամ, հանկարծ էկրանից ավելի արագ չփախնի, հետո կորցնենք եւ բան անենք, հա։ Հա իմիջիալոց շատերին իմ հազնել էր տեն շատ հուզել, հա ես էլ ճիշտն ասած նախորդ օրերին նույնիսկ իմ գործընկերները խորհուրդ են տալիս, արդեն կորոնավիրուսի 3-րդ թեստն եմ արել այսօր, այսինքն 2 անգամ են սկզբում էի արել եւ էլի պատասխանը ի դժբախտության ոմանց բացասական է եւ ուրախություն ինձ այդքանը էս է ուզում ասել ժողովուրդ ինչու՞ թավիշ, որովհետեւ մենք ենք իրար հետ որոշել, մենք որոշել ենք, որ մենք թավշյա հեղափոխություն անելու հակառակ դեպքում ասում եմ ոչ մի բան, այդ որ ասում են ատելության մթնոլորտ է իշխանությունը սերմանում։ Ասենք հեղափոխությունից հետո ոչ մի բան ասում եմ չեր խանգարում, հատ հենց հեղափոխության ժամանակ այդ մարդկանց տներից հանել եւ սամասուդ անել, բառից բուն իմաստով։ Ոչ մի բան չէր խանգարում։ Լացավ հիմի, հա, հետ եկավ։ Ոչ մի բան չէր խանգարում, չէ՞։ Մենք ատելություն տարածողն էինք, այսօրվա հող թելա դավադրությունն էլի։ Ոչ մի բան չէր խանգարում, չէ՞։ Կամ այսօր էլ չի խանգարում իմիջիալոց, այսօրվա հողորտացող թափթփուկներին բանի ենթարկել։ Սամասուդի ենթարկել։ Այն հեղափոխության ժամանակ նույնիսկ են 23-ից հետո որ ոչ իշխանություն էինք ֆորմալ, ոչ էլ արդեն հաստատ ընդդիմություն էինք, դες մեծ պատասխանատվություն էլ չկար։ Հետո ատելություն սերմանող լինեինք, այսօրվա հոխորտացող թափթփուկներին ընդհանրապես մեզ պետք էլ չէր, պետք է չնկատելու տալ։ Մարդիկ պահանջում են մեզնից, որ չնկատելու տանք, որպեսզի այդ այսօր հոխորտացող թափթփուկներից տներից հանեն, փողոցում սատկացնեն, չէ՞։ Բայց մենք ասել ենք չէ, այդ չի մեր գործելակերպը, որովհետև մենք ասել ենք վենդետաներ չեն լինելու է սիրո և համերաշխության հեղափոխություն, կադրային ջարդ չի լինելու և պահել ենք մեր խոսքը, ճիշտ են կարևոր պահել ենք մեր խոսքը, տուժել ենք դրանից, այո, ես կներեք դա ինձ չի վախեցնում, մենք խոսքը պահելու համար ես բանտել եմ ընկել, հարցակումների եմ ենթարկվել, մեքենասել եմ պայթացրել եւ այլն եւ այդպես շարունակ։ Բայց մենք մեր խոսքը պահել ենք, մենք ասել ենք թավշայա։ Հայհոյում են, ինձ պետք է մտահոգի, հարցը այն է, դա հանրության շրջանում արձագանք է ստանում։ Եթե արձագանք է ստանում, ճիշտ են անում, որ հայհոյում են, ուրեմն պետք է այդ արձագանքը այնքան զարգանա, միջև մենք հասկանանք, որ բան չունենք անելու իշխանության մեջ, որովհետև այն պահին, որ մենք զգանք, որ մենք ավելի շատ ենք ուզում լինել իշխանություն, քան մեր ժողովուրդն է ուզում, որ մենք լինենք իշխանություն, այդ պահին մենք բան չունենք անելու։ Բայց մենք մեր խոսքը պահել ենք եւ պահելու ենք։ Իսկ եթե այդ հայհոյանքը ժողովրդի շրջանում արձագանք չի գտնում, դե մարդիկ ասում են ներվայնանում ենք, ջղայնանում ենք։ Ժողովուրդ ջան, արհամարհեք։ Ինչ ենք արժեք տալիս։ Այո, նրանք ուզում են մեզ հունից հանեն։ Բայց ուր հանեն, մենք չենք կարող հունից դուրս գալ։ Եվ պետքա, հա, իմիջիալոց ասեմ, այս վերջին շրջանի բաները գիտեք ինչ հետ է կապված։ Կապված է նրա հետ, որ ես այն, որ ասել եմ, որ հակակոռուպցիոն քրեական գործերից դժգոհ եմ, հիմա շատ գործերով ոնց որ թե կոնկրետ արդյունքներ են ի հայտ գալիս եւ նրանք հիստերիկ նոպաների մեջ են։ Ես չեմ ուզում մանրամասներ ասել եւ այդ ամեն ինչը համարում եմ հիստերիկ նոպա։ Այո, նրանք դեռ իշխանության ներսում են լիքը մարդ ունեն, իրավապահ համակարգում են լիքը մարդ ունեն։
Բայց ունեն, որովհետև մենք ասել ենք վենդետաներ չեն լինելու եւ շանս ենք տվել բոլորին, բայց հիմա այդ ժամանակը սպառվել է։ Վենդետաներ էլի չեն լինելու, կադրային ջարդ էլի չեն լինելու, բայց պետական կառավարման համակարգը ես դա անվանում եմ Սերժի մնացորդներ, Սերժի մնացորդներից պետք է մաքրվի։ Այդ միանշանակ է։ Եվ 2 տարվա իրանք այդ շանսը ու մեզ ոչ մեկ այլևս չի կարող մեղադրել, որովհետև այդ շանսը ունեցել են բոլորը, այդ շանսը ունեցել են բոլորը, չեն օգտագործել մեղքի իրենց վիզը, ու էլի ասում եմ, որևէ մեկը չմտածի, թե որևէ իրավիճակով, ճգնաժամով կամ որևէ բանով պայմանավորված մենք որևէ մեր հայտարարած նպատակի կես ճամփին կկանգնենք, տարբերակ չկա, հատ պատասխան են տալու ամեն գողացած կոպեկի համար եւ պետքա վերադարձնեն։ Այսա բանն էլ կընդունվի պետա ապօրինի ձեռք բերված գույքի բռնագանձման մասին եւ գողացվածը, այդ օրենքի հետ էլա կապված է դատական օրենսգրքում փոփոխությունների հետ։ Հիմա գալիս է այդ վնգստացող դատավորների հերթն գալիս, որոնք արդեն պետքա վեշերները հավաքեն։ Հեսա սահմանադրական դատանի հերթը կգա, կորոնավիրուսային դատանի, որոնք փրկվեցին, այսինքն ժամանակ են շահում կորոնավիրուսի շնորհիվ։ Բոլորի հերթը գալու է եւ ես ընդհանրապես կասկածելու որևէ տեղիք չունեմ։ Այսինքն այս process-ը կարող է կանգնացնել մենակ ժողովուրդը։ Մենակ ժողովուրդն է, որ ինձ կարա կանգնացնի, ուրիշ ոչ մեկ ինձ չի կարա կանգնացնի։ Եթե ուզում եք կանգնացնեք, քավլիցի, ձեր այդ իրավունքը որևէ մեկը չի կարող կասկածի տակ առնել, բայց քանի դեռ ժողովուրդը մեզ չի կանգնացնել, բոլոր կոռուպցիոներները պետք է իմանան կանգնելու են դատարանի առաջ։ Կոպեկ հետ են բերելու։ Այո, ապօրինի ձեռք բերված ունեցվածքները ձեռներից առնելու ենք։ Տներն ու դղյակները ձեռներից առնելու ենք։ Թող բան չանեն։ Ինչքան ուզում է հիստերիաներ կապեն, ուծեչկեք տան, ինչքան ուզում է ներս իրանց ռեսուրսը օգտագործեն։ Ձև չունեն եւ թավիշ այս առումով ավելի դաժան է, որովհետեւ նրանք մտածում են այս բանը 2018 թվականի մայիսին մտածում են էսա մի 2 ամիս է, հիմա հիստերիկացել են 2 տարին լրանում է, իսկ իրանք նույն ձևի շարունակում են մնալ փլուզված վիճակում եւ շարունակվելու են փլուզված վիճակում մնալ, քանի դեռ ժողովուրդը մեզ չի կանգնեցրել։ Իսկ այս ճանապարհին ասում եմ, մեզ կարա կանգնեցնի միայն ժողովուրդը, որովհետև ժողովուրդը մեր ղեկավարն է, ժողովուրդը մեր տնօրենն է, ժողովուրդը մեր թագավորն է, ժողովուրդը Հայաստանում բարձրագույն իշխանություն է։ Այս թեման ճիշտն ասած վաղուց էի ուզում այս թեմայով խոսեի, տենց ստացվեց առիթ այսօր եկավ, այսօր էլ կիրակի երեկո էր եւ աշխատանքային շաբաթը սկսելուց առաջ ուզեցա այս մտքերը կիսեմ ձեզ հետ։ Սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ, խոնարհվում եմ բոլորիդ առաջ եւ ծառայում եմ բոլորիդ Հայաստանի ժողովրդին, Արցախի ժողովրդին։ Դուխով ամենակարևորը։ ու մի ներվանացեք ժողովուրդ, ամեն ինչ նոր։